Չի ստացվում, որովհետև հիմնական ներկայացված ուժերը, տվյալ դեպքում Արևելքը եւ Ռուսաստանը ունեն իրարամերժ խնդիրներ եւ նպատակներ Սիրիայում։ Այսինքն, այստեղ նորից այդ իշխանության հարցն է, ով պիտի լինի իշխանության մեջ, իշխանության ձեռքին պիտի լինի, Ասադի կամ հարատես Ալևիների իշխանության հարցը շարունակվում է մնալ կարևորագույնը։ Եվ քանի որ չեն կարողանում այս հարցի շուրջ համաձայնության գալ, այդ ամբողջը կարծես հավոսքի դեր կշարունակվի։ Ձեն ամեն կողմը իր կողմի ուժերին կշարունակի զենք մատակարարել, մարդկային ռեսուրսները այդտեղ, այսինքն գրեթե անսպառել, դրանք միլիոնավոր և տասնյակ միլիոնավոր մարդիկ են, որոնք ներգրավված են այդ պայքարի մեջ, անգամ այնպիսին չի, հազարներ չեն, որ բանը միլիոնավոր են, երկու կողմն էլ հավատում են իրենց գաղափարական ճշմարտությանը, ինչպես հավատում են, որ մեռնելուց հետո կգնան տրախ 72 գույսի մոտ, հետևաբար այդ վիճակում ինչ ոնց ես իրան շահագրգռվելու, որ կռիվը դադարեցնեն։ Միակ տարբերակը այն պիտի լիներ, որ զենք չմատակարարվեր, ավելին հնարավորինս էմբարգո դրվեր, որ ծավալները, դա կարծում եմ չի լինի, նորից եմ կերպում շահերի իրամերժ լինելու համար։ Իսկ այդ մնացած, այսինքն իրար փոխադարձ մեղադրանքներ, գնդակոծումներ, ռմբակոծումներ, հիմա ռուսներին են մեղադրում, որ այդ հումանիտարական ոյնա ռմբակոծը ռուսները մյուսներին, դրանք այսպես ասած պատերազմական միջադեպեր են, որոնք կարող լինել և դիտավորյալ, և պատահականորեն պատերազմը այնպիսի բան արվում, որ հաճախ դու ինքդ ռմբակոծում ես նաև քո կողմնակիցներում, նման դեպքեր եղել են բոլոր պատերազմի ներառյալ Ղարաբաղի պատերազմի ժամանակ, հետևաբար ֆունկցիոնալ որ կլինեն Սիրիայի հետ կապված։ Սիրիան, այսպես ասած, քրոնիկ հիվանդություն է միջին արևելքի, որտեղ կշարունակի պատերազմը։ Համաներ ո՞ն էի սպասում և ասում եմ առանց ասված ձեռքերի վրա, դուք ո՞ց եք պատկերացնում։ Դե տարածույթ է, չի տարածույթ։ Դուք նաև էլ միջին։ Գիտեք, համաներման ձևից, գիտեք չէ, համաներումը որոշակի նշում է, որ խմբերին դա կվերաբերի, այսինքն ծանր հանցագործություններ, ծանր հանցագործություններ եւ այլն, այդ խնդիրը կա։ Այսինքն նախ ինչ հոդվածով կդատեն, առաջինը սա է, հետո եթե համաներումը լինի, ես այդ հարցի մասնագետ չեմ, բայց ինչքան պատկերացնում եմ, այդտեղ պիտի լինի դատ, իրենք պիտի գրեն հենց ներման ընտրակիր և իրանց համաները, այսինքն մյուս տարբերակը զուտ դատական ճանապարհով համաներում չի լինի, այսինքն պիտի ուղղակի նախագահը իր հրամանագրով, ինչպես օրինակ ժամանակին մենք իրավիճակի փոփոխման հետևանքով ներում չնորեց, կամ ներում չնորեցին, այսինքն մենք այսօր մարդիկ ունենք, որոնք բաց են թողնվել իրավիճակի փոփոխման հետևանքով, բայց չկա իրավական փաստաթուղթ, որ արդարացվել են կամ ներվել են տարբերակը։ Սպասենք, տեսնենք, կարծում եմ, այսպես կլինի, գոնե մի մասի վրա կտարածվի, հետո այստեղ շատ կարևոր մի հանգամանք կա, այդտեղ մարդիկ են սպանվել, ով է սպանել մի քիչ մեր երկուսի վերաբերյալ կասկը, բայց ասենք կոնկրետ ոստիկանի սպանություն կա, այդտեղ պիտի բացահայտվի ով է արել, պարզ է, չէ՞ որ բոլորը չի, որ բոլորի կրակոցից չի, որ այդ մարդը զոհվել է, ինչ որ մեկի, արդեն սպանություն կա, ծանր հանցագործություն է, այսինքն եթե օրինակի համար ներվի պետական գույքի փչացնել, չգիտեմ, պետական կառույցների գրավել, անօրինական զենք պահել, նման հոդվածները։ Հա, այսինքն հա ենթաշերտելնի կախումունիտի համարներում ինչպես կձևակերպի և ինչպիսի քիրախային խմբերի կընդգրկի։